Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Սկեսուրի հետ ընդամենը 5000 դրամի համար սկսած վեճը 28-ամյա Մարիամ Շամասուրյանի համար դարձավ մի կաթիլ մեղրի պատմություն։ Սկեսուրը կանչեց որդուն, որդին, աներձակին և ընտանեկան լեզվակռիվն ի վերջո վերածվեց ծեցի։ Մարիամը ստիպված հեռացավ Եղեգնավան գյուղում գտնվող իր ամուսնու տանից։ Այսօր Մարիամն իր 3 երեխաներից 2-ի, 4-ամյա Միլենայի և 1.5-ամյա Հովանեսի հետ թաքնվում է նույն գյուղի դաշտերից մեկում գտնվող տնակում և երազում է միայն մեկ բանի մասին, որպեսզի իր աղջնակը 7-ամյա Նելին ևս ապրի իր հետ։ 5000-ը հենց դրա հետքերով էլ կիսաբաց լուսամուտներն այսօր այս պատմության մասնակիցն է։ Դիմավորում ենք առաջինը՝ տանից հեռացած Մարիամ Շամասուրյանին։ Բարի երեկո։ Հաշված օրեր են, ինչ դուք հեռացել եք և այն պատմությունը, ինչը քիչ առաջ լսեցինք, տեղի է ունեցել։ Ինչ 5000-ի մասին է խոսքը, կարող եմ ճշտել։ Երեխայի նպաստը, 8 տարվա հարսեմ, միշտ նպաստը տվել եմ Կիսուրիս, կա որ ես եմ ստացի, ինքն է վերցրել, չեմ ասել, չէ, չեմ տալի։ Ընդհանուր է գումարը տանը։ Հա, ընդհանուր, հետո Կիսուրիս եկավ, դե ասես նպաստը ստացել ես, տվեցի նպաստը իրան լրիվ։ 8 տարվա մեջ նպաստը մի ամիս ես ստացա, 5000 վերցրեցին, ես էլ եմ ծնող, ես էլ եմ ուզում լավ զգամ, կոնֆետ առնեմ տամ երեխուս ձեր, եկավ ասես մյուս փողորը, ասի 5000 վերցրել եմ, բաբեր դուր, ես 1000 ծախսեր ունեմ հոգալու, պարքեր պիտի տամ, դե ասեցի 5000-ը վերցրել եմ, պետք է, չէ, հենց հիմա բեր դուր, ճղայնացավ, ճվճված, զանգեց տղուն, ասեց այդ իր գթիր, թե չէ ես կդնեմ, տղեն էլ եկավ, գորգրած, հասան ծեցեցին ինձի, Կիսուրս ու ամուսինս։ Դա առաջին դեպքն էր։ Չէ, էլի ա եղել դեպք։ Բա ինչպես ստացվեց, որ ձեր ամուսինը եկավ ձեզ ծեցելու, դուք էլ կանչեցիք եղբորը և այսպես շարունակ, ոնց է ստացվում, ով ու մեր կանչում։ Կիսուրս զանգեց եղբորս, եղբայրս եկավ, Կիսուրս ստել փչեց, եղբայրս էլ ավ իմ դեմ, ինձ էլ ծեցեց։ Ինչի համար։ Չգիտեմ։ Ինչ ստերի մասն է խոսքը։ Դե, ուզում ասի Կիսուրը տա, դե հիմի վերցել է, ձեզ ա պահում, աշխատում ա ում համար, ես բան չունեմ ասել, էլի երեխեքի համար աշխատում անում, բայց դե 5000-ի համար չարժեր ձեզ պատմություն սարքեր, ծեցեին։ Այդ 8 տարիների ընթացքում ձեզ մոտ կոնֆլիկտներ ընդհանրապես չի եղել։ Դե տամ վեճ, մեջ, էլ ա։ Որ նորմալ ա եղել։ Ծեցել են, հա։ Չհասկացա, նորմալ ա եղել, որ ձեզ ծեցել են։ Չէ, բաբշե, նենց ուրիշ բաներ չի էլ։ Լավ, ձեր ամուսինը երբ որ եկավ, հենց կոնկրետ այս պատմության մեջ, հա, եկավ, ձեր սկեսուրը ասեց, հարսը 5000 դրամը վերցրել, չի տվել ու ձեզ սկսեց ծեցել։ Հա, պետք է ինձ այդ փողը 1000 պարքեր ունեմ տալու, բեր հենց հիմա դուր, դե ես բերեցի տվեցի։ Ձեր տանը ովքեր էին աշխատում։ Մենակ Կիսուրս, ամուսինը։ Իսկ ամուսինը։ Ամուսինս Ռուսաստան ա գնում գալի, բայց ոչ մի կոպեկ տուն չի բերում, ոչ էլ երեխեքի վրեն ա ծախսում, ինքն էլ խաղում ա, 10000-ով կարող ա հեռախոս առնի Նիսիայով, 2000-ով ծախեց րոպեին փողը իր ամոթ է թախաղա։ Այսինքն ձեր սկեսուրն է ընտանիքի ամբողջ հոգսը իր վրա, ուսերին տանում և բնականաբար նպաստը ընդհանրապես պիտի թեթևացնի որոշակի օրեն այդ բեռը։ Դուք հիմա մեղադրում եք։ Դե Կիսուրս դաշտում աշխատում։ Եվ նրա գումարով եք ապրել։ Հա։ Նրա գումարով են սնվել ձեր 3 երեխաները, դուք, ձեր ամուսինը։ Հա։ Բա հիմա պահանջը ձեր և նեղանալու առիթ այդ 5000-ի որն է։ Դե իրանք են դուրս հանել են, դուրս են հանել։ Իրենքով։ Դե ամուսինս 5000-ի համար եկա պատմություն դուրս արի, դե գնային, մեծ աղջիկը ասել վերցրեց, ես սրան կվերցնեմ, այդ երկուսը ինձ պետք չեն։ Կոպիտ ասած, ասեց հելի ռադդ քաշ, տեղ չգաս, հետ չեմ ընդունելու։ Լավ, ես ուզում եմ հասկանալ, թե այդ ինչ դիրքորոշում ունի ձեր սկեսուրը և գլխավորապես ձեր ամուսինը։ Նախ եւ առաջ հրավիրենք սկեսուրին, տիկին Մանուշակին Վարդանյան, նա ևս այստեղ է։ Բարի երեկո։
ոնց ստացվեց 5000-ից։ Ինքը լրիվ սուտ է խոսում։ Լրիվ սուտ է խոսում։ Ապացույցներ կան իր փախնելու օրվանից։ Կարող եմ հասկանալ ինչն էր հատկապես 5000 դրամներ խոսում։ Չէ, 5000-ի մասին է խոսքը, նման բան դեպք երբեք չի եղել։ Լավ, ո՞րն է պատճառը, որ ստում է ձեր հարցը։ Ինքը թող ասի։ Ինքը թող ասի։ Ես ասեմ։ Իրանց այդ վեճը ո՞նց է եղել։ Վեճ չի եղել։ Իմ մորաքրոջս աղջիկը Ամերիկայից եկել էր, գնացել էի տեսություն։ Հետ եկա, տեսնամ ինքը շատ տխուր, ասում եմ, չէ, ինքը ահագին ուշ սենյակից դուրս եկավ։ Ո՞ր է իմ քսվելիկները։ Ասի, ի՞նչ քսվելիկ։ Իմ քսվելիկները ո՞ր է։ Ասի, չէ, ի՞նչ իմանամ, ո՞ր է քո քսվելիկները։ Հա, ասի, չգիտեմ։ Ասի, դու երիվոր շատ էիր քսվում այս վերջի օրերը, կարող ամուսինուց քցելա։ Դաժե ես իրան նկատողություն եմ արել, ասել եմ մայրամ, ի՞նչ կլնի, այդքան մի քսվի, մի քիչ-քիչ։ Մի քիչ-քիչ քսվի։ Հա։ Ասի, չհասկացա, մայրամ, այդ ի՞նչ ձև է։ Բա ես նպաստը ստացել եմ, միշտ ինքնա ստացել, ոչ մի անգամ խնդիր չի եղել մեր մեջ այդ նպաստի մասին։ Բա ինչի հիմա դարձավ խնդիր։ Ինքը ստում է։ Ասեց, դե որը տենց է, ես նպաստի փողը լրի պահելու եմ, ինձ քսվելի կառնեմ։ Ես էլ ասեցի, չհասկացա, մայրամ, 3000 դրամ ասի երեխու վինետկի փողը պտի տանք, չենք կարում տանք։ Ու այդքան ա եղել, բերել ա փողը, դրել ա սեղանի վրա։ Մարամ, էդ ինչ շպարի պարագաների կռիվ է։ Ես միշտ էլ քսվել եմ, բայց ոչ շատ մուկ, ես որ իմ ամուսին ասել եմ, քսվի։ Ես վերջացնեմ, սկզբից վերջացնեմ։ Ասեց, հետո տենց ինքը կռիվ սարքեց։ Ինչի է գնացել։ Ո՞ր։ Չգիտեմ ու ինչի դուրս եկավ երկու երեք։ Ես ուրա գնացի, խիա գնացի։ Ինչի գնաց։ Ես այսօր այս վիճակով հակնվելա ու իմ տանից չի տարը այս օրը։ Ես ինչու՞ եմ ենեմ հակնում։ Ու այս մազերը ներկած չի եղել այս վիճակով ինքը իմ տանից դուրս չի եկել։ Ինքը առաջի օրը փախել է իմ տնից։ Ինչի է ձեր հարսը վերցրել 3 երեխաներից 2-ին ու դուրս եկել։ 3 առաջի օրը 3-ի հետ փախել է ինքը։ Ահա։ Ես պետքա գնայի վեդի։ Այդ վեճից հետո առա ինքա ես առավոտը հելավոր գնում եմ վեդի։ Ես չպատկերացեցի, որ ինքը հակնված գնում է, փախնում է։ Գնացի կանգ առ իր սիրելի ընկերուհին, որ այսօր իր մեջքին կանգնած է, ու ինքն ասում է, ես օգնում եմ Մայրամին, թե ինչ է օգնում, ես չգիտեմ։ Ինչով է օգնում։ Կանգ առում կանգնած էր։ Ավտոբուսը նստեցի, որ ես պատտվեմ հետ գամ, որ գնամ իջնեմ։ Տեսա Մայրամ բանը, աննան չնստեց։ Սենց ինձ հետաքրքրեց, ու ես լուսամուտից հետ նայեցի, սենց կանչեց։ Մեկ էլ տեսնամ ինքը իրեք երեխեքի հետ կողքի փողոցից դուրս եկավ։ Ես ավտոբուսը կանգնացի։ Իչա, իչա ահագին հետ գնացի։ Ասի Մայրամ, այսուր ես այթում։ Գրողի ծոցը։ Ասի չհասկաց աղջիկ ջան, այս երեխեքին վերսած ուր ես այդ։ Գրողի ծոցն եմ ուզում։ Ես ձեր նմանների հետ չեմ կարող ապրեմ։ Ինչն է սուտ պատմում, Մարամ։ Ես ոչ մի սուտ կարամ, ես ապացուցեմ ամեն մի ասացիս համար։ Ոնց է եղել, բա Մարամ։ Ինքը գնաց։ Ես չեմ ասել, գնում եմ գրողուցոց։ Ապացուցներ կան։ Ու ինքը գնաց, շարունակեց քայլելը ոտքով։ Ես կգնամ, եկեք երեխեք, պատահական ավտո կլինի, մենք կնստենք կգնանք։ Այս աննան էլ իր հետևից գնաց։ Ես զանգեցի իր աղբուր, ասեցի Գրիգոր, արի ասեցի, փախնում է, ինչի՞ց է փախնում, ումի՞ց է փախնում։ Լավ, եթե ամեն ինչ լավ էր ձեր տանը 8 տարիների ընթացքում։ Այդ աղջիկն արեց, իր ամուսիների ամուսնու հետ միասին։ Դուք Աննայի մասն եք, չէ՞ խոսում։ Հա։ Բնակարանային այն պայմանները, որ հիմա երկու երեխաների հետ կիսում է այն տարածքը, հա, Մարիամը։ Մեզ ցույցեր տալիս Աննան նկարահանման ժամանակ, եկեք նայենք բոլորս։ Իմ ընկերուհին ապրում է այս դաշտում։ Հələ նայ, աստված իմ, հələ սրան նայ, այդ քոսինն է։ Գերակուր եմ վերում, հաց եմ էփ վերում։ Սոված մնացի։ Ամուսնուս գախնի։ Իր ամուսինը խաբար խոսում։ Սուտա խոսում լրիվ։ Ընկերուհի վրա ոչ մեկ դուռը չբացի։ Եվ ինձ սպառնել են, որ ես իրան չօգնեմ, բայց ես իրան ինքը պատասխանատալու իր ամուսնու հետ միասին այս իրեք երեխու վիզը խփելու համար պատասխան են տալու։ Ոչ չի կարողանում բացել մտնել այս գետինը մտնել։ Տունում է, տեղում է, գետինը մտնել։ Ես մեղավոր չեր կլինի։ Դուք անընդհատ գոռում էիք Աննայի տեսան։ Շատ վիրավորական։ Ինչն է վիրավորական։ Շատ վիրավորական է, որ ինքը դուրս է եկել իմ տանից։ Ոչ մեկ իրան տնից չի։
Այդքան հարմար չեք զգում, վիրավորական չի, որ երիտասարդ կնոջի նման բան է ասում։ Գետինը մտնես, դա ինչ է նշանակում։ Ինչպես եք դուք ձեզ ցույց տալիս երիտասարդ կնոջը, որը ձեր թորնիկների մայրն է։ Իր առարկները հիմա դուք այնպես եք ձեզ պահում, որ որևէ մեկը ձեզ չի կարող հիմա հավատալ։ Որտեղ շատ վիրավորական է։ Երեք երեխու հետ գնաց ինքը։ Աղբորը զանգեցի։ Դուք տեսել եք այս պայմանները, որտեղ ձեր երեք թորներից երկուսը մեծանում են հիմա։ Չէ, չեմ տեսել։ Ես հետաքրքիր չէ՞ որտեղ են։ Չէ, բոլորովին ես չեմ էլ իմացել։ Ձեր որդուն էլ հետաքրքիր չի՞ թե որտեղ է։ Ինձ սխալս այնքան ա եղել, որ իրա փախնելուց հետո, որ իրան մի ամբողջոր մանեկան ու բե եկավ իրիկունը ավտոյով ժամը 10-ին Աննայի հետ միասին իրանց տունը։ Ես տեսա։ Ամբողջ օրը մանեկան, ախ տղասու իրա եղբայրը չգտան։ Այդ տաքսիներով բոլորի տները ժամը 9-ին եկանք տուն։ Եկանք տուն, տեսանք մի ասպիտակ ավտո մտավ Աննայից տուն։ Ու ինքը Աննայի հետ գնաց։ Դուք տեսանյութի ժամանակ մեղադրում էիք Աննային նրա ամուսնու հետ միասին։ Ինչի ամուսին ինչ մեղավորություն ունի։ Որտեղ մի ամիս առաջ իրանք հավատացյալներ էին։ Ես իրանցից օգնություն խնդրեցի։ Ինձ ասելա, ասում էր մամուշտը, ասում էր, «Խիչ ես թողում մայրամերը խգիտ գահավատքի ասի, բայց գա ի՞նչ անի»։ Էդ ո՞ր հավատքն է։ Ես չգիտեմ իրանց հավատքը ո՞րն է։ Հա։ Ես էլ թույլ չտվեցի։ Ես իրանցից օգնություն խնդրեցի։ Ումից։ Աննայի ամուսնուց։ Եղբայրս, քանի որ իրանց ասել են, որ հանկարծ չօգնեք մայրամին, թե չէ։ Ձեր եղբայրն է ասում։ Խնդիրներ կունենաք, իր Աննայի ամուսնուն է հրաժարվել։ Իսկ եղբայրը ինչի՞ է նման բան խնդրում։ Չգիտեմ, կնոջն էլ նույնիսկ ասես չօգնես, բայց կինը գախնի օգնում։ Ինձ գախնի հացեր բերում։ Հաճույք ունի, ուտելիքն ունի, ոչ մի խնդիր չունի, ոչ մի վեճ չի եղել։ Իմ տղան եւ ձեր նման կեսուր ունի։ Դա էլ նշեք։ Իմ Մանուշակ, այո, իմ նման էլ կեսուր ունի։ Լավ, այդ կյանքում ինքը չի վիրավորվում։ Իկին Մանուշակ, հարցից կարող եք պատասխանել, եթե այդքանը ուներ։ Ինչի վերցրեց 3 երեխաներին ձեր բանդ։ Մամպու հերացավ այդ տանից, որտեղ։ Ես իրան հարց տվել։ Չէ, ես ձեզ եմ հարց տալիս։ Ես ոչ մի բան չեմ տեսնում։ Իկին Մանուշակ, դու քանի երեխ։ Մենք իրան չենք ծեծե։ Մենք իրան խնդիր չենք ունեցել 5000-ի համար, իր դրահաջորդորին ես իմ ամայքուն եմ ելել։ Զանգել եմ ախուն ասել եմ՝ «Արի, դրահաջորդորը որ կամ դու»։ Ուրեմն ստացվա, որ ամենից լավ էր ձեր տանը եւ թողեց գնաց։ Չէ, մի րոպե։ Բայց նախ կյանքի ունեցե։ Դու ո՞տես ապրեմ այրամ, ես քեզ հարց եմ տալիս։ Դու ինձանից դժգոհ ես։ Դու ինձ անձը դժգոհ չի, հարցի 5000, դու ասես հա վերցու ծնող ես։ Ստարվա մեջ դժգոհ ես, դու ինձանից, իսկ ես հարց եմ տալիս։ Դժգոհ ես։ Դու դպոց եմ ուտում, ես ո՞վ է դպոստում, աստված։ Ձեզ չհասկացա, սկեսուրն է ծեցել, թե ամուսինն է ամեն։ Երկուսն էլ հասել են վրես։ Հիմա դժգոհ եք, թե գոհ եք։ Ես շատ դժգոհ եմ։ Դուք ձեր հարցից գոհ եք եղել։ Մինչև Աննայի գնալ գալ իր ամուսնու հետ գոհ եմ եղել։ Ո՞վ է այդ ճակատագրական Աննան եւ ինչու է նա մեղադրվում բոլոր մեղքերի մեջ այս ընտանիքում տեղի ունեցող։ Փոքրիկ դադարից հետո նա առաջին դեմքով մեր տաղավարում կպատմի ճշմարտությունը։ Կիսաբաց լուսամուտներ թոք շոուի ստեղծագործական թիմը հրավիրում է բոլոր նրանց, ովքեր ցանկանում են ներկա գտնվել հաղորդման նկարահանումներին և որպես ականատես հետևել իրադարձություններին, դիմել կիսաբաց լուսամուտներ հաղորդման խմբագրություն, զանգահարելով 060 50 33 17 հեռախոսահամարով կամ հաղորդագրություն ուղարկել kl@atv.am էլեկտրոնային հասցեին։ Կեսուրի հետ ընդամենը 5000 դրամի համար սկսած վեճը 28-ամյա Մարիամ Շամասուրյանի համար դարձավ մի կաթիլ մեղրի պատմություն։ Սկեսուրը կանչեց որդուն, որդին աներձակին եւ ընտանեկան լեզվակռիվն ի վերջո վերածվեց ծեցի։ Մարիամը ստիպված հեռացավ Եղեգնավան գյուղում գտնվող իր ամուսնու տանից։ Այսօր Մարիամն իր 3 երեխաներից 2-ի, 4-ամյա Միլենայի եւ 1.5-ամյա Հովանեսի հետ թաքնվում է նույն գյուղի դաշտերից մեկում գտնվող տնակում եւ երազում է միայն մեկ բանի մասին, որպեսզի իր աղջնակը 7-ամյա Նելին եւս ապրի իր հետ։ 5000-ի պատճառով Մարիամը հեռացավ ամուսնու տանից եւ մնաց ընկերուհու Աննայի հույսին։ Սա կիսաբաց լուսամուտներն են, մենք վերադառնում ենք եւ ժամանակն է Աննա Մարտիրոսյանին էլ ընկերուհուն Մարիամի հրավիրելու տաղավար։ Դիմավորենք։
Բարի երեկո, Աննա։ Այդ ինչպես ստացվեց, որ ամուսնու հետ նույնիսկ կոնֆլիկտի մեջ մտաք Մարիամին սատար կանգնելու եւ նրա կողքը լինելու համար։ Որտեւ իր եղբայրը մեզ անդադար ասում էր, որ մի անթանգարս տուն չթողենք, ձեր համար խնդիրներ կունենանք մեր տունը, ինքը որ գալիս էր։ Ինչի՞։ Որտեւ իրանք չին ուզում մենք իրանք օգնենք Շիլդոյում։ Իրանց տուն, մեր տուն։ Որքան ժամանակ գիտեք դուք Մարիամին։ Մենք ինձ տանտացել ենք, մենք հորքույտ ունենք մնում, հետո մենք եկել ենք ամուսնուս իր ընկերն է, գնում գալիս ենք, դեն ծանոթներ։ Ով ում ընկերն է։ Իր ամուսին իմ ամուսնու ընկերն է։ Ահա։ Դենս փոքրուց մենք իրար հետ ճանաչում ենք։ Իրենք ամուսն են, հարսայք են։ Երկրորդ ամուսը, երկրորդ կինն է։ Իրենք ամուսն են, որ ամուսնացել է։ Մեր փողոցն այկ է։ Ընդամենը 3 ամիս։ Ես էլ եմ ուսումնասիրել քո տղայի։ Քանի տարվա ամուսիններ եք։ 3 ամիս է կլինի, բայց մենք գնալ գալ իրար հետ ունենք։ Տիկին Մանուշակ, դուք քանի երեխա ունեք, բացի ձեր այս միտքը։ Ես 2 տղա ունեմ, 2 հարս ունեմ։ Մայրամը իմ տղան երկրորդ ամուսինն է, Մայրամը։ Մարիամ ամուսնացած բաժանված է եղել, որ ես ինքն ամուսնացել եմ։ Մարիամ, ձեր տղան Մարիամի երկրորդ ամուսինն է։ Այո։ Երկրորդ ամուսինն է իմ տղան։ Ինչը չի ստացվել Մարիամ առաջին ամուսնության մեջ։ Ես հետո եմ իմացել, բայց ես ոչ մի անգամ իրան չեմ ասել։ Ինքը խմող էր, ամբողջովին ծեծում էր։ Որքան է տևել առաջին ամուսնությունը։ Ես 2 ամսվա հարս եմ ելել։ Ծեծում էր ամբողջովին։ Չգիտեմ, խմում էր, գալիս էր, ծեծում էր։ Առաջին ու երկրորդ ամուսնությունների միջև որքան ժամանակ է անցել։ Մի տարի։ Ինչպես ստացվեց, որ Վարազդատը ձերս կռվից հետո թողեց նորից գնաց Ռուսաստանի Դաշնություն, որտեղ հիմա է։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Թողեց գնաց։ Ինչ իմանամ, խի գնաց։ Ո՞նց ստացվեց, Տիկին Մանուշակ։ Ինքը այդ օրը 3 երեխու հետ որ փախավ, այդ օրը որ ման եկանք, գիշերով ավտոյով եկան։ Արմենին կանչի մասի Արմեն ասեցի, Աննայի հետ է փախը։ Ու Աննան էլ չկա յուղում ասեցի։ Կարող է իմանաս, ասեց չէ, ասի դե Աննային կանչի թող գա, ասեց Աննան ավտոյով եկի։ Աննան եկավ, ասի Աննա ջան, ասի դու առավոտը որ Մայրամի հետ գնացիկ։ Ինչով գնացիկ։ Բա պատահական ավտոյով։ Ասի պատահական ավտոյով մինչև ուր գնացիկ։ Բա Արտաշատ։ Ասում է բա Մայրամը քեզ չասեց ուր այդում։ Ասես չի, ինձ ասեց քո գործը չի, ես ուր եմ այդում։ Ու ես չհավատացի։ Կանչեցի իր ախպորն ու իմ տղային, եկանք մտանք իրանց տուն։ Մտել ենք, Աննա, Աննա, Աննա չկա։ Ասում եմ Արմեն, Աննան ուր է։ Բա չգիտեմ։ Տղաս որ մտավ իրանց կողքի սենյակը մուտք, թե սենց հայց մամ հովուլը։ Որ ասեց մամ հովուլը։ Եթե ես հանած լինեմ, ինքն իրան ման չէինք գա։ Ես մտամ։ Մտաներս է փուճուր երեխուն, սենց Աննան չոքելա գետին, գրկելա սենց, վերմակով սենց ծածկվելա։ Վերմակով չեմ ծածկել։ Վերմակով սենց ծածկվելա, որ տղաս ասես մամ հովուրը, այդ վերմակով երեխուն կշպրտեց, որ շպրտեց, ես իրան մի հատ խփեցի։ Չխփեցի, վզիցս էս բռնի սենց հարկ խեղտեմ։ Ես չեմ էլ հիշում այդ պահին, նասեցի։ Դու ի՞նչ գործ ունես, բա դու ինձի ասում եմ 56 տարեկան կինեմ, դու դրսում ինձ խափում ես։ Ամուսինդ էլ ինձ խափեց։ Բա ես ի՞նչ, այդ երեխուն գրկեցի սենց։ Ա եկանք դուրս, եկանք դուրս, ասում եմ Աննա, ասա չհասկացա, ես ի՞նչ պատմություն, ախպերը, ամ տղան, իմ տղան, ներկային, ասում եմ բա մնացածը ուր են, մնացածը ավտոյի մեջ են, տղաս վազավ դեպի ավտոն դուրսը, արդեն ժամը 10-ն է, գնաց ավտոն, մինչև իրա գնալը ինքը դուրս եկա Մայրամը, Մայրամին մի հատ խփեց, այդքանից հետո մի հատ էլ չխփեց։ Լավ, ի՞նչն է կապում Մարիամին ու Աննային, կարող եմ իմանալ։ Այսինքն, ասենք հարցնենք, ի՞նչ գործներ եք դուք ցավալում։ Ախր դուք այնպես բաներ եք հիմա պատմում, որ նախպես նա բան արեց, այս քանուրը հասկացան, 45 րոպե չենք լսելու։ Եթե այն ժամը ափսոս է։ Դուք կոնկրետ ինչով եք զբաղված, երկու ընկերուհիներ։ Հիմա ի՞նչ գործներ եք ցավալում, ավելի պարզ հարցնա։ Ես ասեմ անկեղծ, ես իրան չեմ գործեր ցավալում, ուղղակի։ Բա ի՞նչ ես ցավալում։ Ես ուղղակի ես իսկանով կարում եմ, այնքանով ես իրան օգնում։ Բայց ինչո՞ւ։ Ի՞նչ ես օգնում։ Զանից սկսեք, լավ է ասում, որ օգնում ես։ Բայց ինչի ես օգտում։ Օգնում եմ այն բանով, որ ինքը ինձ ահեր տա, Մարիամ ինձ ահեր տալի։ Տիկին ջան, կներեք, էլի հերիք է։ Տիկին Մանուշակ, այս տնակում ինչի են ապրում ձեր երկու թոռները, մեկը ձեր տանը տակում։ Ես ինչ իմանամ որտեղ է։ Դուք չգիտեիք, ասում էին, որ իրանց տանն է ապրում։ Ինձ իր ախպերը զանգել ասում են։ Բայց ի՞նչ տնակ է։ Մանուշտուտա, ես չգիտեմ, դա սարկած գործ է ամենը։ Այսինքն սարկած գործ է։ Այդ օրը երևի իրանք տարել են սարկի ապրել ուրիշ տեղ ապրել, բայց վերելա ցույցա տվել, որ այդ տնակում ապրում։ Այո, այո, իրան։ Ահա, ով է խախում։ Ահա, դա խելքը նման է, դա նման է։ Մեր յուղից
շատ անգամներ տեսել եմ վիդեո։ Այդ դերերի աննան է տարել է դուրը ճուշտը։ Հակաց, խպաց, ես էր այդ մեր հարևանի հարցն ասեց, մանուշտ ու տասիտ մայրամը ընենց էր հակնված, որ ոչ մեկը տենց չեր հակնվի։ Որտեղից այդ միջոցները Աննային ու Մարիամին։ Աննա, դուք հավասար եք։ Դուք հիմա ասում եք, որ այս տանը չի ապրում։ Ոչ, բա որտեղ է ապրում, տեքին մանուշ։ Իրանց տանը։ Աննայի տանը։ Այո, Աննայի տանը ապրում։ Էնեք առաջի օրը Մարիամը բերել է իր երկու երեխեքին, ասենք շփրտելա։ Որ հավատք եք դավանում դուք։ Շփրտելա հրաժանը, տղային ասենք արել։ Աննա, ինչ հավատք եք դավանում դուք։ Ես երեխեքին, այս երեխեքին դուք պահեք։ Լսի, լավ, ինչով է այդ հորը տանից չբերած երեխաներին այսօր պահում։ Բերի շփրտելա հայաթը։ Մեկին է, մեկին։ Երկուսին, երկուսին։ Իսկ այն մեկին քնածա թողը ինքը չի տարը։ Ինչ եմ շփրտը։ Ընգելեք ինձ եք ման գալի, ասում են որ երեխա համար եք ման գալի։ Մարիամ, դուք հասկանում եք որ առնվազն տարօրինակ է ձեր լռությունը հիմա։ Շատ։ Ախ, շատ սխալ է ասում։ Ընգելեք ինձ ման են գալի։ Ահա։ Այդ ասում ասում որ ման գալի, ինձ պետք է ինձ երեխեքն են։ Ասում ինձ երեխեքն են, պետք է ես երեխեքին վերցնեմ։ Դերը մենք պետք է բարձենք։ Ես էլ գնացել եմ իրանց տուն, ասել եմ բերել եմ երեխեքին։ Ինչ հավատք եք դավանում դուք։ Ուր եք գնում ասացը։ Եվ վայ վկայ։ Մարիամ, դուք եք ես այդ։ Չէ։ Մարիամ, դուք եք գնում իր հետ։ Չէ, դուք չեք պատկանում այդ հավատքին։ Չէ, չէ։ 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 Միրոպե, բայց դուք որ տնակը ցույց եք տալիս, որ նա այնտեղ ապրելա։ Ես տնակը ցույց չեմ տվել, ինքնա ինքը։ Ես եմ գնաց, ինքը ինձ չի տալիս։ Դուք այնտեղ ապրել եք։ Հա, ես եմ գնաց, ես այնտեղ եմ ապրում։ Դե երեխաների անունով կարա՞ք երթվեք։ Հա, երեխեքի զազարև։ Եվ ինչ կանեք ապրել։ Ես շափատ։ Ա մի շաբաթ է շաբաթ եք ընդեղ ապրում, ինչի՞ եք այդ տունը ցույց տալիս մեզ։ Հենց էտա։ Երկուսով եք ֆրսում։ Մարիամ, թողեք Աննային, վերադարձեք տուն, վտանգավոր ճանապարհին եք կանգնած։ Նա եգովական է, նրան քանդում են, ընտանիքներ են քանդում։ Եգովականները ընտանիք են քանդում։ Ես առաջին անգամ եմ ճիշտ ասած տիկին Այդային, այսքան կտրուկ տեսնում, բայց միևնույն ժամանակ ձեր հանգստությունը իսկ ավելի երկուսինի երկուսինի հանգստությունը, որտեվ երկուսներ ստում են։ Ինչ անեմ։ Երկուսներ նստած տեղ ստում են։ Իրանք տված ինֆորմացիայի 70%-ը ճիշտ չեն ասել։ Լավ, եկեք հիմա ճշմարտությունը փորձենք բացահայտել միասին։ Ես ուզում եմ առաջինը լսենք ձեր եղբորը, ում հետ մենք հեռախոսազանգ ունեցանք, ով դուք պնդում էիք, որ եկել էր կռվին այդ 5000 դրամի պատճառով։ Լսում ենք Գրիգորին։ Եղբայրն էլ է ստում Գրիգորը, որ Ռուսաստանի դաշնությունում է եւս հիմա։ Ինչպես։ Ձեզ ասում է չի շփրտել որևէ մեկը տանից, դուք եք ինքնուրույն թողել։ Շուտ ասում։ Եղբայրն էլ է ստում։ Չի շփրտել։ Ես քեզ շփրտել եմ դուրս Մարիամ։ Ես որ քեզ որ շփրտած լինեի։ Մանուշա, Մարիամ, Մարիամ, Մարիամ դատի դուր։ Մարիամ դատի դուր։ Ինչի՞ է դարքիր բանկը։ Ինչի՞ է ստում եղբայրը, կարող եմ իմանալ։ Այդա կարծես եղբայրը։ Տիկին Մանուշակ մի վարքյան հանգստացեք։ Ես չգիտեմ քիա ստում։ Ինչ շահունի ձեր եղբայրը ստելու։ Ես չգիտեմ, սախսը, սախը իմ դեմ են, իմ դեմ է տրամադրել։ Սախ իմ դեմ է տրամադրել։ Ձեր եղբայրը։ Մարիամ, բացի Բացի Աննայից ինչ որ մեկը կա, որ ճիշտ է խոսում ձեր համար։ Եկել Եգովան։ Աղջիկ ջան, մեզ բերել հավաքել էստեղ ինչի համար։ Մենք հարց ենք տալի, գոնե հարցերին պատասխանի։ Ես կարծում եմ կողքից իրավիճակին նայելը ավելի հետաքրքիր պիտի լինի։ Հարևանուիներից մեկը Սուսաննա Պողոսյանը եւս այստեղ է, եկեք լսենք դրան էլ։ Ա
Բարի երեկո, Տիկին Սուսաննա, ինչ է տեղի ունեցել այդ ընտանիքում։ Իրա գնալու օրը իմացել եմ, որ գնացել է, հաջորդ օրը դե սկզբի կռիվը ես տեղյակ չեմ եղել։ Այդ 5000 դրամանից կռիվը։ Հա, դա չեմ իմացել։ Իսկ որ գնացել է այդ ամբողջ։ Իսկ 8 տարիների ընթացքում ներերություն միշտ են կռիվներ եղել։ Ես իրանց ամենամոտ հարևանն եմ, արդեն 10 տարուց ավել իրանց հետ շփվում եմ։ Ես իրանց տանը ոչ մի վատ բան անթատ մտել եմ, դուրս եմ եկել, ոչ մի վատ բան չեմ տեսել։ Վարազդատը ծեծել է կնոջը։ Չեմ նկատել տենց բան։ Երևի շաբաթվա 3-4 օրը ես իրանց տուն մտել, դուրս եմ եկել ու տարբեր ժամերի։ Իսկ ինչ վերաբերում է Մարիամի հարց լինելուն։ Ինքս լավ հարց է եղել։ Որն է բա պատճառը, որ այսօր էս վիճակնա։ Պատճառը որն է։ Մեր ամբողջ փողոցը հիմա շոկի մեջ է, Մարիամի համեստությունը, խելոքությունը, որ ինքը լավ հարց է եղել, ոնց եղա, որ ինքը միանգամից փոխվեց։ Ու Աննայի ամուսինը հիմա ինձ մեղադրում է, Մանուշտո տա Սուսաննա ձեր տունը խառնել։ Դուք եք Աննան, Աննայի ամուսինը։ Աննայի ամուսինը ինչ գործ ունի այս պատմության մեջ։ Երևի ես իրանց տուն շատ եմ գնում գալիս, իրանք մտածում են, որ լսեք, մի վարքյան, ոնց է ստացվում, որ ձեր փողոցում յուրաքանչյուրի ընտանիքի որոշակի հարցերի մեջ խառնված է կամ Աննան, կամ Աննայի ամուսինը։ Աննան ոչ մեկի հետ չի շփվում։ Այս վերջի ամիսները մենակ Մարիամի հետ է շփվում։ Ինչ գիտես, ես ու մետ եմ շփվում։ Աննան չի շփվում, թե Աննայի հետ չեմ տենում։ Ավա դու ի՞նչ գիտես, ես ու մետ ուզում եմ, դա էլ շփվում է։ Որտե՞ղ շատ փնթի է։ Որովհետև քո հետ ցանկություն չունեն շփվելու, Աննա ջան։ Աննա, ի՞նչ բաց այդ ձեր ներքին հայացքները մենք մեկա չենք հասկանա, դա դուրս է կանեք։ Դուք մի քիչ բաց պատմեք, մենք էս 40 օրվա իմանանք ինչա կատարում։ Ես իրաց տուն անթադ մտել եմ, դուրս եմ եկել օրվա տարբեր ժամերի։ Ես իրաց տանը ոչ մի բան չեմ տեսել, որ ամուսին իրանց էցի կամ կիսուրի հետ խնդիր ունենա։ Ինքը շատ նորմալ հարց է եղել։ Աննայի ֆակտորը ասեք, այդ արդեն մի անգամ ասեմ։ Ես Աննային չեմ ճանաչում։ Տիկին Մարուշակ, դուք նախնական զրույցում մի ավելի ֆանտաստիկ վարկած ասեցիք, որ Աննայի ամուսնու հետ է կապված, որ նա պլաններ ունի Մարիամի հետ կապված։ Ինքը մի անգամ ինձ ասեց, որ ծանոթ ասել եմ, Մանուշտոտը ասեց, «Խիչ ես գնում կիսաբաց լուսամուտներ, ասի գնամի չանեմ»։ Խի, թող օգնություն տան։ Ասի, չհասկացա, ասեցի, ի՞նչ օգնություն։ Ասի, տուն ունեմ, աշխատանք ունեմ։ Երեխեքս ապահով ապրում են։ Դպրոցում ոչ մի խնդիր չունի երեխես։ Ոսկին նվերն առել եմ։ Ինքը ոչ մի ոչ դաշտա գնաց է, ոչ թույլ եմ տվել, դաժե ինքը մի անգամ։ Ինչի՞ չեմ գնաց, 3 ամսը կանեմ, էլ գնացել եմ դաշտ աշխատել եմ, խես։ Հետո պիտի գնա դաշտը այնտեղ մնայիր, ոչ թե։ Իր ամուսինը այստեղ այնտեղ նստելա կանգնել, ասելա, ես 2 հատ կին եմ առել, ոչ մի օժիտ չեմ վերցրել։ Չեմ տվել, իսկ երրորդ կինս լինելու է օժիտով։ Գուցե իրանք սարքել են այսքան բանը, օգնություն լինի իրան օժիտ լինի։ Մարիամին, ախ դա եք դուք վարկած որպես բերել, որ ինձ ասում են ֆանտաստիկ է։ Մարիամ, դու գիտես, ես օգնություն չեմ ուզում։ Բա քես եք էստե, դու տուն ունես, երեխեքն ունես, լավ ապրում ես, խնդրեմ չունես։ Ինչ է բացի օգնությունը պետք, կա օժիտը լինի։ Ինչ է ինքը էստե, ինչ օգնություն ուզում ինքը։ Իր գալու իմաստը կիսաբաց լուսամուտներում, ուզում եմ հասկանալ։ Հետ եմ հարցնում, կիսաբաց լուսամուտների օգնությունը պետք է լիներ իր օժիտը Աննայի ամուսնու հետ ամուսնանալու երրորդի դառնալու համար։ Մեզ նենց էի խառնել, արդեն մենք էլ չենք հասկանում, ինչը ինչից հետո է։ Մարիամ, դուք ուզում եք հետ գնալ նորից ձեր ընտանիք։ Չէ, ինչու՞։ Դուք չեք պատրաստ, չեք ընդունելու մարդը։ Արդեն Աննան կա, ուր գնա է։ Իսկ երեխաներս հայտարարում դատարան գյուղում։ Ինչու են Մարիամի համար նաև փակ այսօր հայրական տանդերները։ Փոքրիկ դատարից հետո մենք կկապվենք դրա ամուսնու հետ, Ռուսաստանի Դաշնություն։ Ինչ են նա պնդում այնտեղից։ Միասին կարող ենք ավելին։ Կիսաբաց լուսամուտներ, բարեգործական հիմնադրամ։ 8 տարվա ամուսնական կյանքից հետո նրանք բաժանվեցին։ Բարի ամենաուղիղ իմաստով՝ տարբեր կողմեր,
Ինչու? Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք եք այսօրվա թեմային։ Սկեսուրի հետ ընդամենը 5000 դրամի համար սկսած վեճը 28-ամյա Մարիամ Շամասուրյանի համար դարձավ մի կաթիլ մեղրի պատմություն։ Սկեսուրը կանչեց որդուն, որդին, աներձակին և ընտանեկան լեզվակռիվն ի վերջո վերածվեց ծեցի։ Մարիամը ստիպված հեռացավ Եղեգնավան գյուղում գտնվող իր ամուսնու տանից։ Այսօր Մարիամն իր 3 երեխաներից 2-ի, 4-ամյա Միլենայի և 1.5-ամյա Հովանեսի հետ թաքնվում է նույն գյուղի դաշտերից մեկում գտնվող տնակում և երազում է միայն մեկ բանի մասին, որպեսզի իր աղջնակը 7-ամյա Նելին ևս ապրի իր հետ։ 5000-ը պատմության մանրամասների դրա պատճառների մասին մենք վերադառնում ենք խոսելու կիսաբաց լուսամուտների տաղավար։ Մարիամ, մենք կապվեցինք նաև ձեր ամուսնու հետ, ով այս պահին գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Վարազդատ Վարդանյանի հետ մենք ունեցանք հեռախոսազրույց, այն բավական վատ որակի է հեռախոսի սարքի հենց վատ որակի պատճառով, բայց մենք փորձենք այնուամենայնիվ հասկանալ, ինչ էր Ռուսաստանի Դաշնությունում կիսաբաց լուսամուտների խմբագրությունը փոխանցում, պարոն Վարազդատ, նայեք էկրաններին։ Ես երեխեքին չեմ էլ տալու քեզի։ Նորմալ խոսալ էլ չգիտի, բան չենք հասկանում։ Ձեր ամուսինը ընդհանրապես չի հասկանում ձեր քայլերի հաջորդականությունը եւ իմաստը, եւ խոսքը տալիս վերադառնալուն պես վերցնել երեխաներին մայրական իրավունքներից զրկելով։ Անկեղծ ասած չեմ պատկերացնում դա ոնց է լինելու։ Ինքը չի կարա իմ երեխեքին վերցնի։ Իսկ ինչի են երկուսը երեխաներից ձեր մոտ, մեկը ավակը, Նելին 7 տարեկան։ Նելին որ տնից դուրս եկան, մեծին ձեռքը բռնես քաշեց, ես նրան ոսկու պես սսես գիրկս, Իրիկունը, Իրիկունը, ասաց ես քեզ ոսկու պես կպահեմ, ասի բա սրանք, կարա հորս տնից եմ բեր, ինձ դրանք պետք չեն, ես էս աղջկան կպահեմ։ Կարող եք ինձ բացատրել ձեր արտահայտության հիմքը, ինքը չի կարող, դուք խոսքը ուղղում եք։ Սուտ է, դու երեխուն Մի ամիս է արդեն անցել է, չէ՞, այդ դեպքից։ Մի ամիս է, այդ երեխան ձեր հետ չի շփվում, չէ՞։ Ինչ է, այս երկու օրը որ գնացիմ երեխեքն էի ման գալի, ինքը ինձ պետք չէ երեխեքն են պետք, եկալի գնացի ու դեռ խոսք է խոսակցություն չի եղել։ Գնացիմ ասել հեսա երեխեքին բերել եմ։ Ուրա մաման, բա գործի ա։ Սուտա խոսում, սուտա խոսում, ես պատմեմ։ Հա, իհարկե։ Ես խոսում։ Երեխեքին բերել եք, դրեցի, ես դրեցի, ասի դեք պահեք, որ երեխեքին եք մանդալի պահեք։ Այսքան բերել էր հանձնելու ձեզ։ Հա, ես դաշտում եմ եղել, գործի եմ եղել։ Բերել եմ, մի օպեն լռի։ Տեքոսկին էլ ասել է, ես էս մեկին հազվեմ պահում, այդ երկուսին էլ պահեմ։ Սուտա խոսում։ Բերել է երեխեքին թողել աս Տեքոր տունը, տղայիս տունը։ Այն երեխուն նստացրել է գետնից, այն շպրտել է, վերցրեք։ Ձեր երեխեք իմ հորտանից չեմ բերել։ Վերցրեք պահեք, իմ հարցնել ասել է, բայց ես էլ իմ հորտանից չեմ բերել, քո երեխեքն ա վերցրու տար, ու ինքը դուրս ա եկի, սենց արե։ Էսի հենց ժուրնալն ա, դու կինոն հետո կտեսնեք։ Տղաս էլ քնից քնամետից ելել ա, ասել ա, ինչ կինո պետք ա տեսնենք Մարիամ, մինչև իմ տղան դուրս ա եկի, էս երեխեքին հարցես, հանել ա դուրս, ասել ա, քո երեխեքն ա վերցրու տար։ Այդ երկուսին ինքը նորից վերցրել ա ու գնացել ա, դու կինոն հետո կտեսնեք։ Ինչի մասին է լինելու այդ կինոն ըստ ձեզ։ Ինքն ասի, ես երևի սա։ Ինքը երևի չգիտեր, որ մենք տեղյակ ենք։ Մարիամ, ինչ եք որոշել։ Իհարկե չգիտեր։ Որ ես տեղյակ եմ, այսօր կինոն։ Ես ուզում եմ Մարիամ հասկանալ ձեր այստեղ գալու նպատակը որն է։ Օգնություն դու մեկը ցույց են տվել, որ Յանի տնից վտարված 3 երեխան ձեռը խեղճու կրակին բարշի։ Ես ձեզ խնդրում եմ։ Որն է, կարող եմ ես չլսել տարբերակները, այլ լսել ձեր իրական տարբերակը։ Իրա դուրս գալու նպատակը ո՞նց է։ Տիկին Մարուշակ, թույլ տվեք լսել Մարիամին։ Հա, որ օգնեն ինձ։ Ես իմ երեխուն վերցնեմ։ Ես իմ երեխուն վերցնեմ։ Վայ մամա ջան, ես իմ երեխուն վերցնեմ։ Մարիամ ջան, Մարիամ։ Վայ աստծո։ Մարիամ։ Կարող եմ ձեզ լսել։ Երեխուն սրելես, այդ օրը մոտս էլ չեկավ։ Երեխին ասում է, տատի ասում է, ես մամայի մոտ չեմ գնա։ Քնած գողել է, ինքը գնացել է։ Ճիշտ է։ Մարիամը քեզ դերերն ա։
Ձեր այստեղ գալու նպատակը կարող եմ իմանալ։ Ես ուզում եմ ընդամենը օգնել, ես իմ երեխուն վերցնեմ, այդ։ Խնդրում եմ ինձ ուղղություն տվեք, ինչպես մենք ձեզ կարող ենք օգնել։ Ես իմ մեծ աղջկան վերցնեմ, չգիտեմ։ Որտեղ եք ապրելու։ Ես երկուսներ ճարեմ, ես վերցրու։ Ահա։ Տունը ճարեմ, կմնամ։ Ինչ միջոցներով։ Երեխու փողն էլ 500,000 բանկումա, ամուսինս իմանով 3 հատ Պարքերը հավաքել չեմ կարող, այդ պատճառով ես ներս փողը հանեմ։ Մարիամ, քեզի բան։ Մարիամ, պետությունը ամեն ինչ արել է, որ ձեր նման ու ձեր ամուսնու նման ծնողները չկարողանան երեխաների այդ գումարները ծախսեն, այնպես ինչպես որ ուզում են եւ նպատակը հարմար են տեսնում։ Հարցս նույն, կրկնելու եմ մի քանի անգամ, ինչպես ստանան պատասխան։ Ինչպիսի օգնություն եք ակնկալում կիսաբաց լուսամուտներից։ Ընդամենը երեխու վերցնեմ երեխուս։ Որտեղ եք ապրելու երեխաների հետ։ Տուն կճարեմ, կվարձեմ կնում։ Ինչ միջոցներով։ Դե հետո կաշխատեմ, տամ վարձ կտամ։ Հետո երբ։ Երբ, Մարիամ։ Հետո հունի մեջ կգնեմ։ Ահա, իսկ մինչև դա երեխաները ինչ միջոցներով են ապրելու։ Աննայի։ Չէ, Աննան էլ չի կարող ծնել իրանց պատմությունը։ Դուք հասկանում եք, որ ձեր պատմությունը շատ հաստ սպիտակ թելերով է կարված, որոնք անզեն աչքով երևում են, որ չեն կարող ճշմարտությանը որևէ կերպ մոտ լինել, Մարիամ։ Մենք ընդամենը փորձում էինք ձեզ առաջին օգնությունը, որքան էլ որ դուք գուցե չհասկանաք, չընդունեք, որ դա օգնություն է, հասկանալ, թե ինչն է խնդիրը, որովհետև առաջնահերթ պետք է խնդիրը հասկանալ, հետո դրան լուծման տարբերակները։ Իսկ դուք շարունակաբար թաքցնում եք ինֆորմացիան։ Ինչը սխալ է։ Ես չեմ թաքցնում։ Դուք քիչ առաջ ասում էիք, կացարան ձեզ պետք չի։ Դուք քիչ առաջ ասում էիք, որ օգնություն ձեզ պետք չի։ Եվ այդպես շարունակ։ Դենես չի, որ կացարան չեմ ուզում։ Բայց ունեի, ունեի։ Մարիամ ջան, աղջիկ ջան, հովակես ես։ Մարիամ ջան, եկեք ճիշտ հասկանանք, հա, ձեզ որևէ մեկը չի համոզել, չէ, որ դուք ուզեք կացարան կամ դուք ուզեք միջոցներ ապրելու համար։ Դուք ինքներդ եք հրաժարվել ամուսնու տան պայմաններից, երեխաներին անհասկանալի կարգավիճակի մեջ թողնելով։ Ճիշտ ենք գոնե այդքանը ֆիքսել։ Նույն այդ տուն վերադառնալու տարբերակ տեսնում եք, թե ոչ։ Չէ, ես չեմ վերադառնալու։ Ինչու՞։ Չեմ։ Լավ, եկեք լսենք նաև ձեր հարցին, հա, եղբոր կինը մեզ հետ եւս խոսեց այդ մասին։ Տիկին Մարոն կիսաբաց լուսամուտներին պատմեց իր իմացածը։ Ինքնա հերացել։ Պատճառ չի էլ, ուղղակի չուզե հետ ապրել ինքնա։ Իր ամուսինը իրան բացածած չէ ծեծում, բացածած։ Իրան ո՞ւ վերասում, որ ինքը իրականից ցանել կտա, որ միապեր բաց պայմաններով ապրի։ Թող ջգնար, իրան ո՞ւ բախան իրատնից դուրս։ Ոչ մեկ։ Ինքը չի եկել մետ, ու ինքը իր ամուսնու ձեռքին այրեքին դասպետին ասելա, ու ինքը չի երևացել, մենք չգիտենք էլ ինքը ո՞նց է ապրում։ Եկանք հետո ոչ մեկ չեր ընդունի։ Ինչի Մարոն նման դիրքորոշում ունի, ինչպես դեր։ Ես դրամադրել եմ հա իմ դեմ։ Բայց ո՞նց է կարողանում տիկին Մանուշակը դրամադրել։ Ինքը կարող է շատ լավ, իր մոտ ամենը ստացվում է, ամեն ինչ։ Ամեն ինչ շոկի մեջ է, որ դու իմ առածները դրամադրել, ինչի՞ թող ջիր որ քիսուրը դրամադրի։ Իմ առածները դու ոտնա, ամիսու կեսա ես դաշտերում աշխատում եմ, ծրտին, բկին, այսպես փչելով ձերքերս կապել եմ, որ բերեմ քո երեխեքին պայեմ։ Ինքը ոչ մի խնդիր չի ունեցել։ Ինչ ապագա է սպասվում այս երեխաներին, երեք, որոնք մեծանում են, անհասկանալի է, մեկը տատիկի մոտ, հայրիկը ընդհանրապես դրա այդ կապ ունի, երկուսն էլ մայրիկի։ Փոքրիկ դադարից հետո եկեք իրավական հարցության մեջ։ Պահանջներն ու ցանկությունները իմի բերենք։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները կարող եք դիտել ATV-ի պաշտոնական կայքում ATV.am։ Երկրի թիվ 1 թոք շոուի թողարկումների մասին ձեր կարծիքը կարող եք արտահայտել Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ եւ ծավալեք քննարկումներ նաեւ Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Ձեզ հարմար ժամին համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Կեսուրի հետ ընդամենը 5000 դրամի համար սկսած վեճը 28-ամյա Մարիամ Շամասուրյանի համար դարձավ մի կաթիլ մեղրի պատմություն։ Սկեսուրը կանչեց որդուն, որդին, աներձակին եւ ընտանեկան լեզվակռիվն ի վերջո վերածվեց ծեցի։ Մարիամը ստիպված հեռացավ
Եղեգնավան գյուղում գտնվող իր ամուսնու տանից։ Այսօր Մարիամն իր 3 երեխաներից 2-ի, 4-ամյա Միլենայի եւ 1.5-ամյա Հովանեսի հետ թաքնվում է նույն գյուղի դաշտերից մեկում գտնվող տնակում եւ երազում է միայն մեկ բանի մասին, որպեսզի իր աղջնակը 7-ամյա Նելին եւս ապրի իր հետ։ Կողբերից յուրաքանչյուրի պահանջների եւ ցանկությունների մասին խոսենք հենց հիմա, սա Կիսաբաց լուսամուտներն է։ Մարիամ, ո՞նց եք տեսնում դուք այս հարցի լուծումը։ Ես ասելու բան չունեմ, սաղին ապրես։ Դու կոմոդ, գիտես ինչ, կոմոդ ամեն ստացվում է։ Լսի, այս հավատա։ Լեզու ունես աշխարհին։ Ինչի համար։ Եկել ես տեղի քեզ պահանջում։ Ինչ ունեմ, ի՞նչ ես պահանջում։ Այս շորերը որտեղ ծագել։ Մարիամ, ուր։ Գարիկ, եկեք իրավական հարցության վրա հասկանանք, որովհետև Կողբեից յուրաքանչյուրը իր տեսակետը ունի եւ իր շահերն է պաշտպանում։ Ո՞վ է երեխաների շահերը պաշտպանելու այս դեպքում։ Հրաշ ջան, նշեմ, որ երեխայի մասին օրենսդրությունը հստակ նախատեսում է, որ ամեն ինչ պետք է կատարեն պետությունը, դատարանները, վարչական մարմինները, որպեսզի երեխայի լավագույն շահն ապահովվի։ Ինչպես նաև մեկ այլ դրույթով հստակ հիմնավորում է, որ ծնողները ունեն նախապատվության իրավունք այլ մարդկանց հետ դասիրակելու հարցում։ Կոնկրետ դեպքում տատիկը չի հանդիսանում ծնող, մայրը հանդիսանում է ծնող, դատական կարգով հնարավորություն կա, որպեսզի մայրը բնակության վայրը վերցնի երեխայի։ Սակայն, եթե մենք տեսնում ենք այլ տեսանկյունից, արդյոք դա երեխայի լավագույն շահն է։ Կոնկրետ դեպքում իմ կարծիքով, իմ տեսանկյունից ես տեսնում եմ, որ մայրամի համար որոշակի առումով սկզբունք է, այլ ոչ երեխայի լավագույն շահ, որտեվ կոնկրետ խնդիր չկա ընտանիքից դուրս գալու մասով։ Այո, Հա, վիճաբանություն է, թեպետը եւ հարեւանում։ Ես ցավոք չէի ոչ էլ հետաքրքրություն տեսա երեխաներ, երկու կողմի մասն է խոսքը։ Ես այո, իրականում էպես։ Գիտեք, հերրախոսով ասել կգամ, կվերցնեմ, անպայման կզրկեմ եւ այլն, բոլորն են շատ կարող են զրկելու հիմք, մենք կարծում եմ այստեղ ոչ մեկը չարզանագրեցինք, որտեվ հակաբարոյական, հակաիրավական որևէ այդպիսի վարկագից Մարիամի կողմից չնկատեցինք, սակայն իմ համար համենայն դեպս կա մի հստակություն, որ Մարիամը ճնշված է, այ թե ում կողմից եւ ինչ ազդեցություն տակ է գտնվում։ Դա ինձ համար դեռ պարզված հանգամանք։ Մի վարքան ներողություն խնդրում եմ։ Եկեք իրականում տաղավարում եւ ընդհանրապես կրոնական հայացներին մենք ոչ մեկը սիրավունք չունենք քննադատելու։ Թեպետ ես նաեւ հորդորում եմ քեզ, Աննա, մի փոքր թողնես, ես մենք նկատում ենք, որ նաեւ կա քո տիրապետությունը իր վրա։ Հավատա, այս ընտանիքը իմ կարծիքով դեռ քանդված չի։ Դու քո կողմից նեցուկ եղի, օգտակար եղի, որպեսի մայրամը հետ վերադառնա իր ընտանիք եւ չմտածենք հետագայում, որպեսի դատարանը։ Աննա ջան, ավելի ճիշտ կլիներ 3 ամսական ձեր ընտանիքը ավելի ամուր հիմքերի վրա կառուցեիք, ինքներդ ավելի ընտանեկան ջերմությամբ ձեր ամուսնուն պատրաստ ճան դա իրավական խնդրի, այո, ոչ դառնալ Մարիամիները տենց ավելի ճիշտ կլինի։ Աննա ջան, շահունակեմ, իրավական խնդրին դեռ սա չի հասել, հանգուցալուծման իրավական կարիք չկա, այս ընտանիքը դեռ քայքայված չի, որպես կին դու էլ փորձիր օգնել, որպեսի մայրամը վերադառնա իր ընտանիք եւ կարողանան իր ընտանիքը շահունակել։ 3 երեխա ունեն, նորաստեղծ ընտանիքա ինչի մասին։ Տիկին Մարգարիտա, դրա համար իր մեծում գնում գալիս, որ այսօր երեխա։ Տիկին Մանուշակ, Տիկին Մանուշակ, մենք բոլորս ասում ենք, թո Աննա մի խանգարի, որ Մարիամը վերադառնա ընտանիքը, բայց ընտանիքի տղամարդը ուր է։ Եթե ընտանիքի տղամարդը ցանկանար, որ թող չգնար, եթե այստեղ հարց է բարձրացել, որ կինը թողել գնացել է 3 անչափազ երեխաներ այսօր ում տանն են ապրում ու հանգիստ գնում է Ռուսաստան, եկեք այս տեսանկյունից էլ նայենք, արդյոք այս ընտանիքը կա որպես ընտանիք։ Տատիկը, բայց տատիկը չէ երեխաների, հենց տատիկը, այ տիկին Մանուշակ, դուք ակտիվ, բայց կազմակերպված կին եք, եւ այս ամբողջ ընտանիքը ձեր որդու, ձեր ուսերի վրա է, ձեր որդու եւ ձեր հարսի դերակատարությունը այստեղ չտեսա։ Դրա համար էլ այսօր կանգնել եք այս փաստի առջեւ։ Մենք խոսք ուղեցինք Աննային, որ նա օգնի, ես իմ թող Աննան բաբշե չխանգարի, ու էլ ոչ մի բանի մեջ թող Աննան չխառնվի։ Ամենալավը դա կլինի։ Ես ուզում եի մի փոքր անդրադառնալ Մարիամի անձին, նա խոնար աչքերով նստած ինչ դրդապատճառներ է ունեցել, որպեսզի թողել է տնից գնացել է։ Միգուցե նա ուղակի կարիք ուներ ինչ որ ինտրիգների, իր կյանքում բացակայում էին այդ ինտրիգները։ Կան նման մարդիկ։ Իհարկե, միանշանակ։ Լավ։ Այստեղ կրոնական հարցեր շոշափվեցին հերվից մի քիչ։ Ես պետք է ասեմ, քննադատելու եթե իրավունք չունենք մենք, բայց պաշտպանելու մեր կրոնը, ոչ միայն իրավունք ունենք, այլ պարտավոր ենք, որպեսզի նման իրարանցումներ կրոնական չլինեն մեր փոքրիկ հանրապետությունում։ Դա այսպես
կողքից, իսկ ինչ վերաբերում է Աննային, Աննա, դու այդ քո խելոք աչքերով անտարբեր, դու շատ լավ գիտես ինչ ես ծրագրել, ասա քո ղեկավարներին, որ այս դեպքը չի լինելու։ Ես ոչ մեկին չեմ ծլանավ, ինչ անեմ։ Դուք միշտ, դուք շագրգրված եք, հոգևորությամբ եք զբաղված ամեն քայլափոխին, բոլորը գիտեն դրա մասին։ Այսօրվա ծրագիրը հնարավորինս, նո մասնագետներն էլ եւ հրաշներ իր կողմից հնարավորինս կարողացանք տալ խորհուրդներ իրական պատմության համար, բայց իրական ձեր պատրաստած պատմությունը մենք անտեսեցինք, ձեր պատրաստած բնակարանը, որի համար պետքա օգնություն հայցվեր եւ մենք անտեսեցինք, երկրորդ անգամ մի փորձեք նման կերպ դիմել հասարակությանը, այսքան բան։ Իսկ վերջում խոսքս ուղում եմ հոգաբարձուների խորհրդին ու մարմիններին, ովքեր պիտի զբաղվեն երեխաների շահերով։ Այստեղ դուժողը միմիայն երեխաներն են։ Այ դուք էլ պարզեք, թե որն է այնուամենայնիվ երեխաների շահը լինելու այստեղ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, ինչպես տեսնում եմ այս ամենի արդյունքում մենք դեռ շարունակություն ունենալու ենք։ Կհանդիպենք, ցտեսություն։